Ողջույն բոլորին, այս տեսանյութը ցանկության մասին է, որը կլինի իհարկե երկու շաբաթը մեկ, բոլոր ալիքներում, հա, ամեն ալիքում երկու շաբաթը մեկ, այնտեղ կարող է մեկ շաբաթը կարող եք այստեղ նայել, եթե էլի հարցեր կառաջանան, կարող եք մյուս շաբաթը այնտեղ նայել, եթե դրա կարիքը կզգաք, ամենայն դեպս այս ալիքում երկու շաբաթը մեկ է լինելու։ Եվ ես մեկնաբանություններում կարդացի, որ 4 տարբերակներն էլ նույնն եք պահել։ Ես անընդհատ շեշտում եմ, որ դա չի կարելի, որովհետև մեկ տարբերակում կընկնի, մյուսում չի ընկնի, նաև դա խանգարում է մյուսների ցանկությանը։ Պետք չի 4 տարբերակն էլ նույնը ընտրել։ Ես դա յուրաքանչյուր տեսանյութից առաջ ասում եմ։ Ժամկետ կարող եք պահել տարբեր ժամկետների, բայց նույն հարցը տալ 4 տարբերակին, նույն քարտին, տարբեր քարտերին նույն հարցը, դա անհիմն է, դա միևնույն է, ոչինչ չի կատարվի ձեզ մոտ։ Ես դա նշեմ, որովհետև 4 տարբեր պատասխաններ եք ստանալու դուք ուղղակի։ Չգիտեմ ինչ պետք է բախտը բերի, որ 4 տարբերակում է լինի, միևնույն է, բայց ձեր ցանկությունը հստակ չի, ուրեմն դուք հստակ չունեք այդ ցանկությունը, որ չեք էլ կողմնորոշվում, թե որ համարը վերցնեք։ Այդպես կարող եք նայել ուղղակի, բայց չխանգարել ուրիշներին, որովհետև այդ էներգիան խանգարում է ուրիշներին։ Պահեք մեկը։ Անընդհատ լինում է, այնպես չի, որ տարին մեկ եմ անում այս կանխատեսումը, դուք էլ չգիտեք որը պահեք։ Յուրաքանչյուր երկու շաբաթը մեկը, առաջ ամեն շաբաթը մեկ է լինում։ Յուրաքանչյուր երկու շաբաթը մեկ կլինի սա, ու դուք չեք կարող կողմնորոշվել։ Համար երկու շաբաթվա համար պահեք։ Դրանից հետո արդեն եւս պահեք։ Եվ պահեք 4 տարբերակները, 4-ն էլ տարբեր բաներ, տարբեր հարցեր ուղղեք, եթե մեկ հարց ունեք, ընդամենը մեկը պահեք։ Ինտուիցիա է, ձեր ինտուիցիան որը կասի, բայց չի կարելի 4-ը նույնը պահել։ Ահա, հուսով եմ պահեցիք, մենք կսկսենք առաջին տարբերակից։ Կկատարվի արդյոք առաջին տարբերակի ցանկությունը։ Ցանկությունը մի փոքր ուշանում է, բուն ցանկությունը, որ այստեղ չի լինի, եթե այստեղ կա, ապա դա նշանակում է, որ մի փոքր կուշանա։ Այն ինչ որ ընկնի, դա կուշանա։ Այն ինչը որ չկա, ուրեմն դեռ ձեր ցանկության ժամանակը չի եկել։ Դեռ ժամանակը չի, որպեսզի այն իրականանա։ Ուրեմն առաջին տարբերակում առողջության հետ կապված, ապաքինում, եթե պահել եք, չի երևում կարծես թե քարտերը, առողջության համար եթե պահել եք, նաև նոր սիրո, կամ սիրում են ձեզ արդյոք թե ոչ, ապա այո, կամ նոր սեր կգտնեմ, ապա այո, հեռախոս ձեռք բերել, գնել կամ նաև նվեր կստանաք, նաև սպորտի հետ կապված հաղթանակ, չնայած որ հաղթանակը ես չեմ տեսնում, դեռևս պետք է պարապեք հաղթանակի համար, նիհարելու համար ևս, եթե ցանկանում եք նիհարել, ծաղիկ կստանաք արդյոք դիմացինից, հա, հակառակ սեռի ներկայացուցչից, ապա ևս այո, նամակ, ստանաք, դիմացինը գրի ձեզ, հա, ձեր երկրորդ կեսը գրի ձեզ, կամ նաև որևէ փաստաթուղթ ստանաք, որևէ տեղեկատվության եք միգուցե սպասում, դա ստանաք։ Եվ տունը, սա տունը գնել և նաև վերանորոգման համար։ Այսքանը կարծես թե, և բուն ցանկությունը ուշանում է։ Իսկ այն ինչ որ ընկավ, հա, դա ևս, հա, կուշանա։ Իսկ այն ինչը որ չկար, դա նշանակում է, որ դեռևս ժամանակը չէ, ուրեմն, որ այդ ցանկությունը իրականանա։ Գնանք երկրորդ տարբերակը, ֆիքսվեք ձեր ցանկության վրա։ Կկատարվի արդյոք երկրորդ տարբերակի ցանկությունը։ Դե առաջինը ընկավ, դա ոնց որ մոտ եք ձեր ցանկությանը, այդպես կարելի ասել։ Այդպես է ինքը ընդհանրապես դիտվում։ Իսկ եթե ժամկետ չեք պահել, ժամկետի հետ կապ չունի, այո կամ ոչ է, հա, դա հենց ինչը որ ընկնում է, ապա դա նշանակում է այո։ Դա արդեն կապ չունի այո կամ ոչի հետ։ Այո, բուն ցանկության, հա, ոնց որ ես իմ երբ կլինի արդեն։ Դե որովհետև կամ այո կամ ոչ է, դա ոնց կամ այո է, կամ ոչ է։ Ցանկությունը մի փոքր ուշանում է։ Դե այն ցանկությունները, որոնք որ այստեղ են։ Ահա, երկրորդ տարբերակում հեռախոսազանգ ինչ որ մեկից, որը շատ կարևոր է ձեզ համար, կարող եք ստանալ կենցաղային տեխնիկա գնել, ընդունվել աշխատանքի կամ ծանոթանաք հակառակ սեռի ներկայացուցչի հետ, ինչ որ ոնց որ պահեք, ինձ Աննան կծանոթացնի իր եղբոր հետ, հա, այսպես, հա, ոնց որ այո, կծանոթացնի։ Նաև սա գործարք է, բանակցություններ են, որոնք որ կկնքեք, հա, գործարք կկնքեք, ինչ որ բաներ կստորագրեք։ Նաև օտար երկրի հետ կապված յուրաքանչյուր հարց, ինչ որ կապված է, նաև գնալու, հանգստանալու հետ կապված, սպորտի հետ կապված, հաղթանակը դեռ չեմ տեսնում, ևս պետք է պարապեք, դեռ հաղթանակը չկա։ Նաև շոպինգի գնալ, գումարը ևս, հա, մի փոքր այստեղ իրարից հեռու են, այն ինչքան որ ունեք կարող եք անել, վերանորոգում սկսել, նաև գործիքները գնել ձեր գործունեության համար և պատրաստվեք, որպեսզի ձեզ ամուսնության առաջարկ անեն, հա, եթե պահել էիք, կանի արդյոք ամուսնության առաջարկ, ապա այո, կանի։ Իսկ մնացածը, որը չկար, դեռևս ուրեմն ժամանակը չէ։ Այդ հարցի պատասխանը դեռևս չկա, թեկուզ այո կամ ոչ։ Գնանք երրորդ տարբերակը, պահեք կամ ֆիքսվեք։ Կկատարվի արդյոք երրորդ տարբերակի ցանկությունը։ Կրկին էլի առաջինը ընկավ, դա էլի նշանակում է, որ մոտ եք ձեր ցանկությանը, ինչ-որ մարդիկ էլի սպորտի հետ են կապված պահել անընդհատ։ Միևնույնն է, այս ինչքան ուզում է ասեմ։ Նրանք մեկը ընկնում է, մյուսը չի ընկնում, ինչպես կարելի է մտածել, որ կլինի արդյոք դա, թե ոչ։ Բնականաբար այն չի կարող տեղի ունենալ։ Եթե դուք ուզում եք ձեզ խաբեք, որ այո, ամեն ինչ կլինի, այդ դեպքում ուրիշ բան է։ Բայց ուղղակի դա դուք ձեզ եք խաբում, հիմա որ դա կլինի։ Հիմա պետք է ինտուիցիայով ինչ որ մեկը պահել, որպեսզի հասկանալի լինի։ Որը ձեզ կանչում է, որ թիվը, այդ թիվն է պետք է պահեք։ Աստղը մի փոքր ուշ է, այստեղ հեռու են իրարից, զգուշանա։ Այն ինչ որ այստեղ է ընկած։ Ուրեմն, եթե պահել եք ինչ որ մեկը ձեզ հավանում է, ձեզ սիրում է, ապա այո, կամ սիրո խոստովանություն միգուցե կանի, թե ոչ, ապա այո։ Մի խոսքով, սիրո հետ կապված ամեն ինչ այո։ Նաև սպորտի հետ կապված այստեղ արդեն հաղթանակ է ցույց տալիս, հիմա չգիտեմ, եթե մարդիկ կան, որ սպորտ են պահել, ապա չեմ կարող ասել։ Ի վերջո, եթե երեքն էլ պահել եք, մինչև այս պահը կլինի, հա, հաղթանակը թե ոչ, բայց այստեղ ամենայն դեպս երրորդ տարբերակում հաղթանակ ունենք, եթե ինչ-որ մարդիկ կան, որոնց հստակ երրորդն են պահել, ապա հաղթանակը միանշանակ կլինի։ Զարդեր նվեր ստանալ, ոսկեղեն գնել նորմալ արժեքով, նվեր նաև ստանալ, նվեր կտա արդյոք ձեզ թե ոչ, հա, ոնց որ նախորդում ծաղիկ կստանաք արդյոք թե ոչ։ Չգիտեմ, երկրորդը ասեցի ծաղիկի մասին թե ոչ, ամենայն դեպս, հա, ծաղիկ կստանաք թե ոչ։ Նաև այստեղ առողջության վերաբերյալ ևս այո, ինչ որ պահել եք, և գումարը, այո, կստանաք։ Եթե մինչև հիմա մարդիկ կան, կարծես թե երկրորդում չեմ ասել, որ ծաղիկ կստանաք։ Դե սա արդեն, ինձ թվում է, նկարը արդեն իր մասին է խոսում։ Այսքանը նաև երրորդ տարբերակի համար։ Դեռևս ցանկությունը չկա, բայց ձեր ցանկությունները, որոնք որ ընկել են, միգուցե նաև կան և փոքր կուշանան։ Եվ գնայինք չորրորդ տարբերակը։ Կկատարվի արդյոք չորրորդ տարբերակի ցանկությունը։ Աստղը կարծես թե չի ընկնում, եթե այսպես նայենք։ Մի փոքր հեռու են իրարից, շատ չէ, մի փոքր։ Ահա։ Չորրորդ տարբերակը, էլի հեռու են իրարից, բայց բավականին բաներ են ընկել։ Երեխաների հետ կապված, այստեղ եթե ցանկանում եք հղիանալ, նաև ավելի հանգիստ, թեթև ծննդաբերություն ունենալ, դա ևս այո։ Նաև երեխաների հետ կապված յուրաքանչյուր բան եթե պահել եք, դա ևս այո։ Այստեղ ուժ կունենաք, կպարապեք, եթե ովքեր որ սպորտով են զբաղվում կամ սպորտի հետ կապված, ոչ հաղթանակի հետ է կապված, հա, դրա մասին եք մտածում, Նաև ընտանի կենդանի կպահեք, բայց սպորտում հաղթանակը այստեղ այս տարբերակում չեմ կարող ասել, այո։ Ուղղակի պետք է պարապեք։ Նաև նիհարելու հետ կապված կարող եք նիհարել։ Ձեր ընկերները կհավաքվեն, ձեզ հրավեր կանեն ոչ առիթի, կամ ուղղակի իրար հետ լավ ժամանակ կանցկացնեք։ Այստեղ և նվեր, և ծաղիկ կստանաք, եթե դա եք ուզում, հա, երկուսն էլ այստեղ կա։ Նամակ, ինչ որ մեկից SMS, ինչ որ մեկից փաստաթուղթ շատ կարևոր, որ ուզում եք, որ գար։ Եթե պահել եք ինչ որ մեկին դուր եք գալի, ինչ որ մեկը ձեզ հավանում է, սիրում է արդյոք ձեզ, ապա թե ոչ, այստեղ ասում է այո, սեր կամ նոր սեր կգտնեմ, և այո։ Եվ հեռախոս, նոր հեռախոս ձեռք բերեք կամ նաև նվիր են ձեզ հեռախոս։ Այսքանը կարծես թե ոչինչ աչքովիցս չի վրիպել, չկա ոչինչ։ Այսքանը ձեզ համար։ Չգիտեմ, նայեք, այստեղ սպորտը 4 տարբերակն էլ կար, չգիտեմ, այդպես պահել են մարդիկ թե ոչ, բայց դա ամենասխալ բանն է։ Ընդամենը 4 տարբերակից մեկի մոտ էր, որ հաղթանակ էր։ Դրա համար պետք է 4-ը տարբեր պահել, հա, որպեսզի հասկանալի լինի, կամ ինտուիցիա պետք է պահել։ Այնպես որ ամեն ինչը նաև թողեք Աստծուն, և եթե պետք է այն կատարվի, ապա անպայման կկատարվի։ Սա ոնց որ հուշում է, որ ձեր ցանկությունը մոտ է կամ ուզում է կատարվել, որ ինչ որ գործողություններ արեք ձեր ցանկությունները կատարվելու համար։ Այսքանը, սիրելիներս, թող որ ձեր ցանկությունները կատարվեն այն ժամանակ, երբ որ և Աստծուն է հարմար, և ձեզ է, կամ եկել է ժամանակը, և դուք էլ եք պատրաստ դրան։ Այսքանը, լավ եղեք։